Տերերի փոփոխություն ուսանողների հարցերին պատասխանում են դասախոսները։ Շիրակի պետական համալսարանում բացվեց բանականության բանալի ինտելեկտուալ ակումբը։ Բացումն ազդարարվեց ինչ որտեղ երբ խաղով։ Գիտակները համալսարանի դասախոսներն են։ Շատերը չեն հավատում իր գոյությանը։ Այնուամենայնիվ Կանտը գտնում էր, որ նրանից է բխում մարդկային ցանկացած ինտելեկտը։ Թիմն առայժմ անուն չունի, կրճատ ասում են ՇՊՀ դաս։ Գիտակների թիմի 3 անդամները փորձառուներ են։ Նրանք ինտելեկտուալ ուղին սկսել են դեռ 3 տասնամյակ առաջ։ 57 թվական դեկտեմբերի 27-ին մասնակցել են առաջին, ուրեմն մեր քաղաքի առաջին ինչ որ երբ խաղին։ Դասախոսները հաղթանակ տոնեցին 6-5 հաշվով, ծեռնոց նետելով ուսանողներին։ Ժամանակակից ու հարմարավետ սրահում ինտելեկտուալ խաղեր կկարողանան կազմակերպել նաև դպրոցական թիմերը։ Ես դերևս ուղիղ 1 տարի առաջ մեր ուսխորհրդին եւ ուսանողների գիտական խորհրդին խոստացել էի, որ առաջիկայում կունենան հարմարավետ ժամանակակից ինտելեկտուալ ակումբ։ Ձմեռային խաղաշրջանում 4 խաղ կանցկացվի, գիտակները կպայքարեն ՇՊՀ գավաթի համար։ Նազելի Էլբակյան, Խաչատուր Գևորգյան, ժամը լրատվական։